Ի դեպ, զուգահեռաբար հենց այս պահին մետրո է գնացել քաղաքապետ Ավինյանը։ Ես հույս ունեի, որ Ավինյանը մի անգամ կրեատիվ կգտնվի եւ կգա այստեղ եւ ինքը ձեզ հետ կպարզաբանվի առաջին անգամ գոնե տետ-ա-տետ։ Աջակ մեկի մետրո է գնացել։ Պարոն Շաֆյան, պարզաբանեք ինչ է տեղի ունեցել։ Լավ։ Քաղաքապետը Նախ շնորհակալ եմ արագ արձագանքելու համար, լուսաբանելու համար։ Չախանջա մի շարժեք։ Եղել է հետևյալը այն, որ հերթական այս իշխանության թալանը բացահայտելու տեսանյութը նկարելով, հրապարակելով ավագանու անդամ Մեսրոպ Մանուկյանի հետ, տեսանյութը հրապարակվել ակնհայտ ՀՀԿ-ական կուսակցության ավագանու անդամ Երևանի քաղաքապետարանի, իր ընկերությունն այդ աշխատանքները իրականացրել, տենդերը, որի Ում ընկերությունը, ներեցեք։ ՀՀԿ-ական քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամի ընկերություն։ Ավագանու թեկնածու է եղել, այսինքն ընտրությունների ժամանակ Լիլիան Արմ ընկերության այդ տերը եղել է ԿՊ-ական ցուցակում, այսինքն ԿՊ ցուցակում է եղել։ Այսինքն սեփական թիմակցին բյուջեի հաշվին մտցրել են տենդերների մեջ մանկապարտեզի նորոգման։ Իրենք իրանց, այսինքն իրանց սիրած ֆիկտիվ գրանցված ինչ-որ մեկին։ Ահա։ Որի արժեքը պայմանագրի կազմում է շուրջ 300 միլիոն դրամ, որը պիտի մանկապարտեզը շահագործման հանձնվեր արդեն իսկ շուտվանից, սակայն շահագործման չեն հանձնել եւ քանդվում է։ Այսինքն դեռ չավարտված շինաշխատանքները արդեն քանդվում է 105 մանկապարտեզը։ Եւ շահագործման չի հանձնվել։ Այնինչ արդեն ժամկետով արդեն շուտվանից պետք է շահագործման հանձնել։ Եվ ես պարոն Մանուկյանի հետ այդ տեսանյութը նկարել ենք, հրապարակել ենք, որից հետո վարչական շրջանի ոչ բարոք թաղապետը ինձ զանգում է իմ հեռախոսին եւ անձնական հեռախոսին, անձնական հեռախոսին, հա, ու սկսում է սպառնալ ինձ։ Սպառնալ։ Օրինակ ինչ է ասել։ Ինչ է սպառնալիք։ Որ հայհոյանքներ, հա, ինչ է սպառնալիք, հենց այդ է սպառնալիք եւ հայհոյանք։ Չէ, հայհոյանքն ուրիշ է, սպառնալիքն ուրիշ է, պարոն Երկուսը մի հատ, երկուսը իրար հետ։ Օրինակ ինչ է ասել, որ սպառնացել է։ Ինչի՞ ես թալանս բացահայտել, հա։ Չի, էլի էդի երևի ես էդի իմաստը էդի արտահայտեմ։ Դե սպառնալիքի հակաեթերայինը ո՞րն է։ Հա։ Բայց սպառնալիքի հակաեթերայինը ո՞րն է։ Տուն դնենք, տու, յա, հիմա ես էլ արձագանքել եմ, համենայն դեպս ես էլ եմ տուերով իրան արձագանքել։ Բայց չի եկեք այստեղ, եթե տենց։ Որից հետո ասեցի տղայականով, էլի, որպես իրան ինքը դրել է չակերտավոր լավ տղու տեղ։ Ասեցի տեղ ժամ կասես, կգաս, կխոսանք։ Զանգերս չի պատասխանում ու թռած է, թռավ, կապի չհելավ։ Հիմա եկել է կաչոտ ուզելու։ Հիմա ես իրան հստակ ասել եմ, եթե կապի չելնես, այս հարցը տղայականով դու չլուծենք իրար հետ, քաղաքական, այո, ոնց որ ինչպես որ իրանք եկան իշխանության, այդ ձև։ Հիմա Բայց կներեք, ինքը հանրային ծառայող է, տղայականը ո՞րն է։ Միջանկյալ մի քանի պետական փողեր են փոշիացնում։ Հավելում անեմ։ Տեսեք, արդեն ջղաձգումները իշխանության, այստեղ ԿՊ-ն եւ Հանրապետություն կուսակցությունը իրենց դեմքն են ցույց տալիս։ Ակնհայտ է, որ 300 միլիոն դրամ մսխումը, որովհետեւ տեսնում ես, որ մանկապարտեզը անավարտ, լքված, կանալիզացիան է ելնում լցնում եւ մեկը չկա պատասխանատու, եւ նորից ասում եմ, անկախ նրանից ով կլինի, դա բարոյականության հետ պրոբլեմ ունեցող մարդ է, եթե այդ ամբողջը տեսնում եւ ձեն չի անում։ Այսինքն մարդ ինչքան պիտի անբարոյական լինի, որ մանկապարտեզներում տեսնի, որ գալիս են կիսավարտ, տենց լքված թողնում գնում են եւ ձեն չանի, անկախ նրանից դա կլինեմ ես, իշխանությունը, Պողոսը, թե շարքային։ Այսինքն թաղապետը իր վարչական շրջանի Թաղապետը, օրինակի համար, ես նաև պետք է խնդրեմ Արտուրին Չախոյան, որ ինքը զրույցը հանրայնացնի, եթե ճիշտ կհամարի, եւ դրանից հետո բոլորս միասին պատասխան ուզենք եւ նաև մեր հասարակությանն ասում եմ, ժողովուրդ ջան, տեսեք, կեղծ հանրապետության կուսակցությունը, Վազգեն Սարգսյանի եղբոր կուսակցությունը, խաբելով ընդդիմադիր դաշտից հանդես եկող ձեները, քվեները գողացող, այսօր կոալիցիա դարձողները դառնում են մարդիկ, վարչական շրջանի ղեկավար, ովքեր մանուկ հասակում եղել են Շմայսի ֆան կլուբի ներկայացուցիչները, ովքեր երազել են մեծանան դառնան Շմայս, բայց գոնե Շմայսը պատերազմում անցած ճանապարհ ուներ, սրանք ինչ ճանապարհ ունեն։ Ես սպասում եմ հիմա պարոն Չարխոյանի արձագանքին, որից հետո վերջնական կարտահայտվեմ ես։ Ես կարձագանքեմ, բայց փորձենք մի հատ կապ հաստատենք, միգուցե ներսում է եւ կիջնի, կա Աշխատանքային ժամ է։ Դե աշխատանքային Եկեք բոլորս միասին Կարող եմ միացնել գնալ։ Այսինքն ոչ միայն գումարներ են փոշիացրել, նաև սպառնալիքների մասով հնարավոր է դուք իրավաբանորեն մտնեք նաև դատարան, հա, հայցով։ Ղեկավարին ասեք, որ պահանջում ենք, ինչպես Ես լսեցի ձեռք Վարչական շրջանի ղեկավարի մոտ կարող եք կարող եմ բարձրանալ, ինչի չի աշխատում։ Վարչական շրջանի ղեկավարի, որպես ավագանի բոլոր Երևան կառույցի ոտոթեք ուր է գնացել բան։ Քաղաքապետարան։ Քաղաքապետարանում է հարցել եմ, ասում են ստեղ չի։ Փախել է ինքը, ժողովուրդ, ինքը պիտի Թռած է, թռած է օրվա։ Քաղաքապետը Քաղաքապետարանում է։ Ուրեմն նորից կրկնեմ, քաղաքապետը կոնկրետ մետրոյի կայարանում է, ես եկել եմ, այն անպատասխանատու մարդուն, ով որ կարող է զանգել, հետևից արտահայտություն ցույց տալ, իր երեսին նայեմ, իմ ասելիքը ասեմ ու իր երեսին, վարչական շրջանի անլվա ղեկավարին, ով որ իրան թույլ է տվել ոչ պարկեշտ պահված, ով որ Չգիտեմ ինչի դե եմի շուտով կիմանաք, ես սենց ասեմ ձեզ, ես որպես ավագանի իրավունք ունեմ ցանկացած շենք մտնելու քաղաքապետան, ինչի համար իմ ID չի ճանաչում, ով ասա պատասխանատու։ Երբեք եկեղ այդ իմ ներկայացնում։ Ես քաղաքապետարանում եմ ներկայացրել, քաղաքապետարանում եմ ներկայացրել, իմ face-ը ճանաչում եմ։ Կապ չունի, բոլոր շենքերը ես կարող եմ Պարոն Մանուկյան, դուք լուրջ եք ասում։ Պարոն Մանուկյան, Դուք լուրջ եք ասում։ Անհարմար է, դե դուք ինչ պաշտոն եք զբաղեցնում։ Տնտեսվար եմ։ Տնտեսվարը դուք անվտանգության հետ ի՞նչ գործ ունեք։ Հաստիկներ։ Ուրեմն Բայց հայ անվտանգության հետ դուք ի՞նչ գործ Ուրեմն այդ վախկոտ ցռան վարչական շրջանի ղեկավարին բառի սուր իմաստով շատ լավ իմացել է ժամը 3-ին գալու եմ ստեղ, պարտավոր է ստեղ լինել։ Եթե տես թռած է ինքը, եթե ինքը թռած է, հիմա շարունակենք մեր ակցիան։ Ուրեմն շարունակում ենք։ Այստեղ գուցե չէ։ Եկեք հենց ստեղ, հենց ստեղ, այստեղ փաթաթենք, նա տվեք բանը։ Ուրեմն ժողովուրդ ջան, եկել ենք պատասխան ուզելու, վարչական շրջանի չակերտավոր ղեկավարը թռել է, ինքը բեզաչոտնիկ է, Ինչա։ Բեզաչոտնիկ, թե քաղաքական, թե տղայական առումով։ Անունը կասեք վարչական ղեկավարի։ Ոչ բառը Էս ոչ բառովն է։ Տիգրան Տեր-Մարգարյան։ Ուրեմն ժողովուրդ ջան, հիմա ես Գուցե նկարը պահեք այստեղ, որտեղ չհասցրինք նկարը։ Ձայնագրությունն եմ միացնում ու հիմա ղեկավարի խոսակցությունն է։ Բայց դուք հրապարակային ասել եք, որ գալու եք, այսինքն նա միտումնավոր է տարածքից հեռացել, թե գուցե տարածքում էր, վախեցավ ձեզ հանդիպել։ Հա։ Բա ի՞նչ է։ Լյոչիկը առանց պարաշուտի է։ Լյոչիկի ուրիշ բան էլ է։ Ուրիշ բան էլ է։ Լյոչիկները գոնե լուրջ գործ են անում։ Ուրեմն ժողովուրդ ջան, կխնդրեմ խոսափոխն մի փոքր մոտիկացնենք, ես հիմա միացնեմ ձայնագրությունը ամբողջ խոսակցության։ Տուերը միացրեք։ Звուկը բարձրացրեք։ Էլի կներեք, էլի ժողովուրդ ջան, Սա ձեր տեսանյութը հրապարակելուց հետո թաղապետ Ինչյան Տիգրան Տեր-Մարգարյանը զանգում է ինձ։ Ժողովուրդ ջան, խնդրեմ, մի փոքր աղմուկ է, որ լսենք։ Ձայնագրությունը Մեսրոպ ջան, խանգարում ենք, եղբայր։ Սկոճի ձայնը։ Զուկը բարձր է։ Թափեմ ես քիչ վրեն, քո Մեսրոպի։ Թափեմ ես քո վրեն, արա։ Դե կտենանք, արա։ Թափեմ վրեն, արա։ Լսի այն լսի ո՞րն ա, պես պայմանավորվենք կտենանք իրար, դե թափեմ մրթիդ։ Պատասխան ես տալու, այ համբալ։ Ոնց որ իշխան դեմքից շփտացիք, լավ զգացիք, ոգևորվար, արա, այ համբալ։ Հեսա դեն այ հալը ինչ անելու, արա։ Կառլխելու եմ քեզի, այ համբալ։ որ դնում ես։ Ներողություն եմ խնդրում այս ձայնագրության արտահայտությունի համար, ինքը ոչ եթերային է։ Փողոցային բառամթերքով թաղապետ ունի Ավինյանը։ Հասել, իրավիճակի են հասել, որ հանրայնացումը անհրաժեշտ է, քանի որ այս իշխանությունը հնչեցնում է, որ ժողովրդավար իշխանություն են իրանք, սակայն մենք տեսնում ենք խուլիգանական պահվածք է, ոչ վարչական շրջանի ղեկավարի վայել պահվածքը, որ զանգում է, հայհոյանք է տալի, բացի պաշտոնյայից ինքը լավ տղա չի, ինքը, ասենք, փողոցայինով որ խոսենք, ինքը թռած թաղապետ է, որ մարդուն ասում են տեղ ժամ պայմանավորվում են, գնանք տենանք, չի գալի, այն որ ասում են, որ հետո ուրիշ տեղեր չասի, դե ինքը բլոգեր է, բան էլի, սենց ոգևորված չխոսա, թռել է։ Հիմա ինքը գիտի, որ ստե եմ գալու։ Զանգերից չի պատասխանել։ Հիմա եկել եմ, ժողովուրդ ջան, իրան պատասխանատվության ենթարկեմ։ Ու հիմա Ուրեմն ժողովուրդ ջան, ես հիմա հրապարակայնորեն ասեմ ու նաև Տիգրան Ավինյան ձեզ ուղիղ այս փնթու պահելաձևը, որի վրա հիմի թափել մրթնդրին ու երեսներին կտեսնի ինքը որն է, առարկայական իրա, եթե այս մարդը մնաց պաշտոնավարեց, հավասարաչափ պատասխանատվություն կրում եք դուք, այսինքն ՔՊ-ն, հանրապետությունը միասին։ Սիրելի հայրենակիցներ, այս հանրապետությունը որ կա, իր նպատակը կեղծ ընդդիմադիր լինելով հանդերձ, գա նմանատիպ լկտիանա։ Իսկ մանկապարտեզի փողը ուրանալը, 300 միլիոն դրամ ծախսել ու արդյունք չտեսնելը, անավարտ թողել այդ պրոցեսը, 300 միլիոն ա եղել դրա արժեքը։ Մի ծախսել եք, թե չեք ծախսել, ասեք, օրինակի համար։ Դրանից նեղվում ես, հետևդ պաժառ է անգնում, կհանգստացնենք քեզ։ Ու հիմի որպես ակցիա, ես եկել է իրա դեմքին նայել, իրա դեմքին շփել այդ ամբողջը, ինչը կար։ Ինքը հասկանա իրա մրթներին, իրա պապաների մրթներին ու մնացածինը որն ա լինի։ Քաղաքական պապաներ։ Լակոտ չափը Քաղաքական պապաներ։ Հիմի որպես Հիմա այս փողոցային վարքագծի համար ով պիտի որպես ակցիա շփում եմ իրա մրթներին։ Այսի մրթներից շփեցի, Այսի կլուբնիկի, հա, Տիգրանի, նայ։ Մրթներից ենք շփում։ Թափում եմ վրե, դու կմաքրես։ Դեմքիդ եմ թափում, արա։ Դու այնքան տղա չեղար, որ քո ասածների համար պատասխան տաս։ Ու զանգերին էլ չպատասխանեցիր։ Ու ոչ մի տեղ դու չես կարող ասես, դու լավ տղա ես, դու լավ տղա չես, դու փչացած տղա ես, թե բարոյական առումով, թե քաղաքական առումով, թե փողոցային պանյատով, որովհետև դու նորից եմ գրում, փչած զանգերին չես պատասխանել, թռել ես հանդիպումից։ Եթե մի մարդ պիտի զանգի, հեռախոսով հայհոյանք տա ու դրա համար պատասխան չտա, ինքը լավ տղա չի։ Էլ ճիշտն ասած ոչ եթերային արտահայտություններ կանե, բայց Ժողովուրդ ջան, չեմ ուզում իրանց մակարդակի ցածրանամ։ Այ էս ա։ Այ էս ա։ Թաղապետի դեմքը, որ թե բարոյական, թե քաղաքական առումով եկել եմ թաղապետարանում իրա մրթին, իրա վրա Ներող ցավը թափեցին։ տանեմ, ինձնից ավելի կարևոր բան չես անում։ Թափեցին։ Նկարում ես ձևը լուսացի նկարի։ Ժողովուրդ ջան, Այ մի բան քեզ էլ բան։ ասեմ ձեզ, Մնում էր ամեն ինչը քեզ համարվեի։ Բավականաչափ լուրջ պաշտոն զբաղեցնողը իրեն թույլ է տալիս հեռախոսով զանգել, այն փաստի վրա, երբ որ դու արձանագրում ես, որ մանկապարտեզի վրա ծախսած գումարը ուղղակի չկա ու քանդվում է, իրան թույլ տա հետևից հայհոյանք տա, լակոտ, նորից եմ ասում, դու լակոտ ես, բառիս ուղիղ Ի դեպ ՔՊ կուսակցության անդամ է թաղապետը։ Ուրեմն թաղապետը Վազգեն Սարգսյանի եղբոր Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչն է։ Ուրեմն իմիջիայլոց ձեզ ասեմ, որ այս ամենի համար պատասխանատվություն հավասար կրում է նաև Տիգրան Ավինյանը ՔՊ-ի հետ միասին։ Ձեր համար ուղիղ հարց եմ տալիս։ Նիկոլ Փաշինյան, ձեր համար նորմալ է, որ ձեր իշխանության, ձեր կոալիցիայի ներկայացուցիչը դրսևորում է ամենալկտի փողոցային պահվածք։ Ամբողջ կյանքը նորից եմ կրկնում, երազել է, որ մեծանա շմայս դառնա։ Գոնե շմայսը անցած պատերազմով ճանապարհ ուներ։ Ուրիշ բան չեմ ասում, մենք իրա պատասխանը քաղաքական առումով տվեցինք։ Ասում էր, թափեցինք մրթներին ու դեմքին, ոտից գլուխ իրան։ Ստեղ լիներ իրա դեմքին էի թափել ու մրթներին էլ Ու պատասխանը ամեն ձևի էլ տալիս ենք, բայց ինքը Ու այս ամենը ասեմ, հետևները մրմռում է կոռուպցիա բացահայտվել։ Բացահայտվում է ամեն օր, ամեն ժամին։ Էս իրանց քտի տակի տոմետները նույն ընկերությունն է, հետևին Անսենի այգին նույն ընկերությունն է։ Երևանյան լիճը նույն ընկերությունն է։ Մի հատ էլ վերջում 2.5 միլիոն են այս ընկերությանը տալիս։ Ուրեմն Այսինքն Արամ Զավենիչի կուսակիցը Արամ, այս շեղելու համար ա միգուցե։ Էս արդեն բան արել, շեղել միշտ բաներն անել իրենք։ Լավ, ես կարծում եմ Արամ Զավենիչի կուսակցությունը ինչպես որ աջակցեց Ավինյանին դառնալ քաղաքապետ, այնպես էլ սատարում է հիմա կոռուպցիոն գործարքներում։ Բոլոր հավասար փայատեր Եվ լկտի պահվածքով։ Եւ լկտի պահվածքով։ Եթե դու մաքուր էիր, ամբասիր էիր, ինչի՞ց ես նեղվել։ Նորից եմ կրկնում։ Մարդ, կլինեմ ես թե մեր հայրիկը, որ տեսեք 300 միլիոն հատկացնել մանկապարտեզում ու քանդվում է։ Դա անբարոյականություն չի։ Ասեք, անբարոյականություն ա թե չէ։ Մարդ ոնց կարա լռի դրա դեմ։ Ոնց կարա լռի դրա դեմ։ Արամ Զավենիչից արձագանքներ։ Այլանդակություն կա։ Այս այգին, ամբողջ այգին։ Այո, հետևի այգին։ Կեսը զարդել են Շինարարությունը, այո, հենց հիմա թաղապետարանի կողքին երկու շենք է կառուցվում։ Էս էլ ենք անելու։ Նույնն է, իրանց քթի տակ, իրանց էսստեղից ելնենք կգնանք կտեսնեք, իրա թաղապետի քթի տակ այգու մեջ, ինչպես մեր հայրիկն էր ասում, շենք են սարքում։ Երկու բարձրահարկ են կառուցում։ Ցած եմ ասում, սա ինչ կարգ է, այսքան անուշադիր կլինեն մարդիկ։ Ասում եմ, ինչ է պատահել։ Հայրիկ, իսկ բնակիչները ինչու ձայն չեն հանում։ Քաղաքային իշխանություն։ Հենա, ձայն են հանում։ Որտեղ են շենք կառուցում։ Հենց կողքը։ Հենց հետևը այգու մեջ։ Իսկ ո՞վ է շենք Այգին կառուցում, ո՞վ զարդել է են երկու տվել թույլտվությունը, երբ են շենք։ տվել։ Ընկեր, այդ բոլոր սարքավորումները ձեռիդ գնա պարզի ով է տվել, ինչի է տվել, եւ ինչի պետք է տալ, եւ Այդ ինչ շատ- պետք է անի, քո դերն է։ Մեր աչքն ավարտեցին։ Դե շատ լավ եք ասում, բան չասեցի իմ դերի մասով։ Բայց դուք որ հույս եք Իրականում Ես հայտարարում եմ, ասում եմ, որ այդ այգին կուսական այգի է, 40 տարի առաջ կառուցվել է, ինչ եք տվել այդ մարդիկ։ Քոչարյանը ծախել է իր բարեկամին, բարեկամը ծախել է իր ազգականին, եկել հասել են այսօր այդտեղ բազմահարկ շենքեր։ Բա հիմա ում են ծախել։ Այդտեղ Սերժանը։ Ինչպես բոլորին ինչպես ինչ է, ասում եմ այգում գնացեք տիրություն արեք։ Արիկ ջան, որ այգին է։ Հենց կողքի։ Այս Արիկ ջան, հենց այս այգին թալանում են։ Արդեն ինքը անցած տարի պիտի հանձնված լինեն ու չեն հանձնել։ Էդ էլ ասեմ իմանա, ժողովուրդ ջան, իրանց ցածր, իրանց մակարդակի չեմ իջնում, թե չէ որ իջնեմ շատ ոչ եթերային բառեր կասել, չնայած որ Դատարան պատրաստվում եք մտնել, չասացի։ Քաղաքապետիկը ստեղ լինե, դեմին կասել, չէի վախենա, ինչի արդիվ էլ ասեցի իրականում արի հանդիպենք, չեկա, վախեցավ, քաքեց տակը, թռավ, զանգերիս էլ չէր պատասխանում, դրա համար ժողովուրդ ջան, կարգավիճակից ելնելով եկել եմ, այնքան տղա եմ, որ եկել եմ վարչական շրջանի ղեկավարի նկարը դրել եմ ու այսպես թափում եմ դեմքին, այսպես։ Ու ինքը ամենայն պատասխանատվությամբ եմ հայտնում բոլորին, թե բարոյական առումով, թե քաղաքական առումով, թե չգիտեմ, փողոցային առումով ինքը լավ տղա չի ու դրա պատասխանը տալիս եմ նրանով, որ մի մարդ եթե զանգում է հեռախոսով, հայհոյանք է տալի ու դրա պատասխանը չի տալի, իրական կյանքում չի հանդիպում, ինքը լավ տղա չի։ Լավ, հասկացանք։ Դատախազությունը չի արձագանքել ձեր տեսանյութին, ինչը թույլ տվեք ավարտել։ Գլխավոր դատախազությունը առնվազն 3 օր ուներ արձագանքելու ձեր այն տեսանյութին, որը Մեսրոպ Մանուկյանի հետ հրապարակեցիք եւ որը խոսում էր չավարտված շինաշխատանքների, բայց արդեն փուլ եկող պատերի մասին, հա, 105 մանկապարտեզի։ Թույլ տվեք ավարտել։ Հիմա եթե դատախազությունը չի արձագանքել, երկրորդ արդեն հարվածն եք ստանում դուք, երբ որ այս մարդիկ ոչ միայն գումարներ են փոշիացնում, այլ ձեզ սպառնում են, որ դուք ձեր գործունեությունը դադարեցնեք, հակառակ պարագայում եւ այլն, այսպես հայհոյել են ձեզ։ Հիմա դուք հաջորդ գործողությունները ձեր ո՞րն ա լինել։ Լավ, եկաք նկարը պղծեցիք, գնացիք, հետո ի՞նչ եք անելու։ Ուրեմն ասեմ, ինչա տեղի ունել, նախ առաջինը 150 մանկապարտեզից բացի, հա, 105, կարծում եմ շատերդ գիշեր, որ նրանք վարչական շրջանում այգի են բարեկարգել, որը այս համբալն էր ստորագրել, որտեղ ծավալների հավելագրում կար եւ աշխատանքները ընդունել էին, բայց մինչեւ ընդունելը այս համբալին ասել էի, որ ասենց թերություններ կա, բայց ընդունել էին։ Դրա արդյոք քրեական գործ են հարուցել, մինչ օրս ոչ ոք պատասխանատվության չեն ենթարկվել, հենց այս համբալի, այս Զավենիչի կուսակցի։ Այս Չակերտա, որ թաղապետը ասել էր կոմունալ բաժնի պետին աշխատանքից հանելու եմ, սա Երևանի քաղաքապետարանը գիտե, մի ամիս ժամանակ էր ինչ որ տվել, ինչ որ նոր աշխատանք գտներ ու տենց էլ չհանեց։ Մի չորս ես գիտեմ, որ արդեն ինքը աշխատում է, այսինքն ինչ է դուրս գալի, բա եթե դու տղա ես այդքան, տղայական խոսք ես տալի, որ պիտի հանես, հա, խիչ ես տալի, թե քո ախորժակով, քո սրտով է։ Բողոք գրելու եք նորից։ Իհարկե, գրելու եմ, բացի բողոքից հենց սա հանցագործության մասին հաղորդում է։ Ու անպայման գրելու եմ։ Ու բացի այդ ուզում եմ ասել, ժողովուրդ ջան, Ինչու են հանդուրժում այս գումարների փոշիացում, այսինքն բոլորին խոպան են տվել, որ քաղաքական թիմ պահվի ընտրություններից առաջ։ Թալանի են եկել, վերջ ինչքան քերեն, քերեն։ Իսկ կոնկրետ թաղապետը ինչ էր նեղվել ձեր տեսանկյունից, հասկացա եւ վարչական շրջանում։ Փողերի մասով, ձեր ասած մասի մասով։ Անկեղծ ասած, այս կողմ նայեք։ Եթե տեսանյութը տեսել եք, ինքը, այդտեղ ես ոչ մի արտահայտություն, վատ, վիրավոր, ոչ մի բան չի ասել։ Թե խի ա նեղվել, արդեն ակնհայտ է։ Որտեղ դուք շինարարական ընկերությանն եք անդրադառնում, Հա, ու ինքը բախի է, սենց ասած, խեշեր է թափում վրեն։ Ուրեմն մի բան կա։ Մի բան կա, բայց Այսինքն մոտիվացված է, այսինքն կոռուպցիա կա։ Մարդուն չես վիրավորում։ Նորմալ խոսում ես, ու ինքը զանգում է, դու իրան բարևում ես, ինքը քեզ հայհոյում, այդ ամենին ես ուրիշ բացատրություն չեմ տեսնում։ Հիմա որ զանգում եք, չի պատասխանում։ Կարող եմ փորձել հիմա եթերում։ Ներս է զանգը։ Թաղապետարանի աշխատակիցները այսպես սենյակներից ծիկրակելով հետևում են իրենց շեֆին ուղղված ձեր բոլոր արտահայտությունների եւ պարզաբանումներին։ 094 40 10 30։ Միկրոֆոնը։ Հա, բարձր։ Չէ, չի վեկալը։ Հա, գուդոկը գնում է սա։ Դե պատասխանելու էր երեկ այսքան ժամանակ պատասխաներ, այլ ոչ թե կթռներ։ Ու բացի այդ ուզում եմ հիշեցնեմ իմ գործունեության ընթացքում մոտ 3-4 առաջ Դավթաշեն վարչական շրջանի հրապարակման մեջ մեկնաբանություն էի գրել անորակ աշխատանքների վերաբերյալ, որը հենց նույն այս քաղաքական պատմություն չունեցող, ուղի չունեցող նոնեյմ քաղաքական ուժի այնտեղի ղեկավարը ինձ սպառնացել էր։ Սպառնացել էր ուղի անուններով էլի ասել։ Չեմ հիշում, ես իրանց անունները քան էլ չեմ կարողանում մտաբերեմ։ Ո՞ր քաղաքական ուժի ղեկավարը։ Արամ Զավենիշն էր ձեզ սպառնացել։ Ոչ բարոք, հալալ եղբայր Արամ Զավենիշ, այսինքն այս թաղապետի կուսակցության ղեկավարը։ Այո։ Ես խի եմ ասում այդպես, որովհետև այդ նույն պատասխանատվությունը Արամ Սարգսյանն էլ է կրում քաղաքական առումով։ Ու սպառնալիքը հնչեցել ու այս իշխանությունը հենց երեկ ինձ զանգեցին, ասեցին, որ քննչական կոմիտեից հայտնել են, որ Արտուր Չախոյանի չանձնագրավորեն։ Էս սա ամեն ինչը ինձ Հայաստանի քաղաքացիություն եք ստանում, ու ձեզ ուզում Չէ, չէ, անձնագիր չեն տալի, չէ, չեն տալի։ Իրենք լիազորություն չունեն այդտեղ։ Դուք ով ներողություն, անձնագրայինից ինչ գրավոր ինչ պատասխան եք ստացել։ Մերժման վերաբերյալ գրավոր չեմ ստացել, ստացել եմ բանավոր հեռախոսով, Բայց պարտավոր են ձեզ գրավոր պատասխանել։ Սա տնավարի չի, էլի, պետությունը պիտի քաղաքացու հետ հարաբերվի դիմումով։ Չենք պատասխանել։ Արդեն քանի ամիս էր, որ Բավական, երևի մոտ կես տարի, 5 ամիս արդեն ուշացնում են անձնագրի Դուք այլ երկրի քաղաքացիություն ունեք, թե հրաժարվել եք Ռուսաստանից, հիմա Հայաստան։ Չէ, ունեմ։ Բայց նա կարա չհրաժարվի։ Հրապարակային էլ ես դրա մասին հայտնել եմ։ Գեորգ ջան, լրատվամիջոցների շնորհակալություն եմ հայտնում, բայց խնդրեմ սա թողեք, որ թաղապետը գա, լուբնիկի համի սիրուն է, էլի, որ լուբնիշն է։ Դուք նաև թաղապետի նախասիրությունները գիտեք։ Հա, էլի հավաքեն։ Շատ շնորհակալ եմ ժողովուրդ ջան, բոլորին լուսաբանելու համար։ Էլի կզանգի, թե Դե թռած է թաղապետը, հիմա եթե զանգել լիներ, կզանգեր էլ էսքանից են կողմ։ Մարդ էլ թաղապետը լինի, ամեն ձևի իրան որ փչացնեն իր սենյակում, քաղաքապետարանում ինչ ասեմ, ավելի լավ է գնա իրան գցի կամրջից, էլի։ Էսքանից սրանից հետո չասեմ ինքը ով է, չնայած բոլորն էլ հասկանում են, ոչ երկերային ով է ինքը։ Այսքանը։